Բարեբոլորին, դուք գտնում եք Dark Side-ի թվանալիքում, Ջորջ այսօր ես իմ բաժանորդները ստրիմի վախտ, կայֆոտ, խաղում ենք, բան, ոնց են ասում, Bed Wars, Hypixel, արոզում եմ Hypixel-ի ասի, Vindworld server-ում, ուրեմն ինքը լագերնա, ինքը սուրոնա, ինքը вообще ուդեշկի մաստերնա, ու ոնց որ всё, մեկ է վահեկա, ինքը չգիտեմ խաղում է չէ, թե չէ, մենք մտնում ենք ստե, մի հատ look ենք չփոսնում, ապեր ինձ մի հատ ոսկի ինձ, ով է բերում. Okay, так, ова вахенинкна, всё. Ашкере вообще спанма у кита. Лоджан дрик лекер, бажан ортагрвек, если. Okay, если нам стех братан. Okay, са, эт хагацохнерин е, ես բարևում, բայց чатом ելեմ բոլորը, ձեզ բարևում Ժորջան. Ինձ մի հատ ոսկի ովա պատիվ տալի, չէ, չէ, ինձ պետք է շնորհակալություն. Ինձ ոսկի է պետք, դուք դրեք լիքը լեքեր, բաժան ortagrvek alikin. Մենք էլ տնանք ինչ ենք անում. Okay, Ժորջ, մի հատ ոսկի. Լագերից մի հատ ոսկի դուր ախպերական կամ ստրելա ու ոնց արմերը։ Ստրելա չունեմ, չունեմ, ստրելա չունեմ։ Լավ չի։ Okay, Ժորջան, okay։ Ուր է թանկը, լտենանք ինչ ենք անում։ Ժորջան, եթե ես վիդեոյի տակ հավաքվեց 20 20 20 լայք։ Իսկ մոտ 20 լայք իզիկը հավաքվի։ 20 լայք, եթե Ժորջան ես վիդեոյի տակ հավաքվեց, խաղարկություն, հաղթողը լիցենզիա։ Так что. Так, ապերինձի ոսկի չեք տալի։ Էլ չեք խոսում, հետս ոսկի մոսկի չեք տալի։ Սա քարի ուր գամ։ Վահ է, վահ է, վահ է, վահ է, վահ է։ Գծե վահ է։ Ուֆ։ Спасибо, братан։ Ջոգիկ Ժորջան, պատմիշկներից հետ խաղալ ինչքան լավ է։ Ապեր ես չեմ գա հլը որ, բայց ես քեզի ուկրոյց կանեմ, այսպես ասած։ Խիքրոյ, քակալից։ Okay, okay, Ժորջան, դե դուք չեք մոռան լայքը դնել, պատվիսկա լինել, բաժանորդագրվել, այլ ձև ասած, ու կոմենտներում գրեք, եթե ուզում եք, ես ստրիմի վախտել եմ ասել, հիմա էլ եմ ասում, եթե ուզում եք, որ ուֆ, դե սիրում եմ սս տելեպորտներ, ու եթե ուզում, ապեր, տելեպորտը միամիտ տվեցի ես տապորին, sorry, ջոգիշ տես միամիտ, գնաց։ Okay, Ժորջան, ինչ էի ասում, եթե ուզում եք, որ ես բան նկարեմ, թե ոնց եմ ասենք իմ վիդեոները անում, բան, տիպը ջոգիկ իմաստը, Photoshop-ով եմ անում, CC2019, եթե ավելի ինձ խորանանք, մտնում ենք ստեղ սրան ստոպ ու տապալու, Ժորջ, պրոստ էպիկ ֆեյլ արի, էպիկ ֆեյլ, ենք կայլագրել hashtag epic fail։ Այն ինչ էի ասում, եթե ուզում եք ցույց տամ ոնց եմ վիդեո անում, ինչ եմ անում, մոնտաժ բան, մամ սեդիլա, կոմենտներում պլյուսներ դրեք, ես կանեմ անպայման, եւ մենք եւ եկալ մեկ մի հատ ոսկի, դե մենք էլ դեր ոչ մի բան չունենք, սենց մի հատ ոսկիով ոնց ենք ապրում։ Okay, մեր ընկերը ստեա, մենք ստե epic fail, տեսակ, տղեկն էլ են գրում epic fail, Так, ախպեր ջան, так, այստեղ սենց կարելի անել, ստե մտնենք սենց անենք, ստե մտնենք սենց անենք, Ժորդ, ինձ մի քիչ օգնենք, բլոկ, մլոկ, ուտելիք, մի բան տվեք ինձ, խելփ, մեր ընկերը ընդ խելփ էր անցում, սպասիբա, так, ախպեր ջան, так, Ժորդ, կարակ դոնատ անեք, լսեք, ստրիմիմ եմ, էլի ոնց որ, դրա համար եմ ասում դոնատ, կարակ ուրոդ ուզից 5 հատ ոսկի ես, ով այս բարի մարդը, որ ինձ 5 հատ ոսկի տվեց, так, Ժորջան, Ա ինչ էի ասում, ես ստրիմում եմ, դրա համար եմ ասում դոնատ։ Դոնատ ով ուզում է կարա անի, համ кайֆ կլինի։ Համ էլ դուք ոնց որ ասած վիդեոյի մեջ կմնաք, բաժիզնին էլի ճոգում եք, մինչև YouTube-ը չջնջի վիդեոս, տիպը տենց։ Ասենք կարա վարուժը հենց ամիս ինձ մի հատ 5 ռուբլի քցի գրի վերջիննա, բայց մի 10 ռուբլի հետո էլի քցի գրի վերջիննա։ Մեր վարուժը տենց մարդա, ինքը շատ շատ բարի, շատ, այո։ Զաքարի ցենտր, Սաքոն եկավ ցենտր, ոնց որ Սաքոն եկավ ցենտր, Անդվայջան, Անդվայջան։ Չէ, օրը լոգերներ, օրը սորի։ Անապեր վեկալտի, ես մի հատ հաց ուտեմ։ Հաց ուտեմ, հաց ուտեմ։ Ախպեր չիտկա։ Վայ, Ժորջան, ունաս չիտի։ Ունաս քրտի չիտի։ Ապեր ինձ ասում եք եկեք ցենտր, իսկ ցենտրում բոլոլա է։ Ջոգիկ, ջոգիկ, հոպա, հոպ, հոպ, ջոտ։ Чет, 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 шенга. Апсов. Варужը ստեղ չի. Варужը ստեղ չի. Հեսա կասենք варужը կգա. Так, նորը եղբայր, մի հատ զանգ տուր варужանին, ասա թե մի հատ գա ստրիմ, ես իրան անկեղծ բան ունեմ ասելու։ Էդի ոնց որ ոչին նուշեն։ Так, հեսա
Lopet kanım. İnç eres repost kanım. Այդ ոնց են անում, ապեր ինձ էլ էլի սովորացրեք, բաժայալ ուստը, ով ինչ ավելոր զիբիլ մի բիլ մի տվեք ինձ ես ոչ մի մաչ մինա։ Այո, այո, խպիր ճան, այո, տակ, ստե ուրեմ ասենց մետ ճտ, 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 ստե մի հատ ճտ, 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 ստե սենց, ստե սենց, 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 հենց վաղջը մտի թոմատ պլուս գրի, ինչ ասում, նատուրի, հա, ապեր, լուր բան եմ ասում քեզի, լրջով, Թե մտնեմ մի քիչ քամենք վարուժին, քանի չի լսում էլ ինքը հաստատ չի դնի։ Ռեպոստնիկ, օրը դզեց։ Էդի լավ բան է, որովհետև շատ են ինձ տանջում խաղացողները։ Այդ տղու անունը ասեք, արագ բան անեմ։ Արա բայց քեզ բան անեմ։ Չնայած արժի, բայց դե ես իմ։ Չգիտեմ, դուք գիտեք ինչ ուզում եք արեք։ Մենք էլ գանք ստեղ, չտեսնենք այստեղ, սխմենք սրա վրա, սխմենք այս, սխմենք ստեսնենք մի քիչ հավքենք ու մի հատիկ ինձի բանավեց, ինչ չի տկա, այդ լավ չի, այդ մի խարաշո բրետանի, բակ վարուժը հելը չի եկե, իսկ վարուժը դեռ չի եկել, չի եկել, անունը ասեք, ա, ես չգիտեմ անունը, որ ես ասեմ, так что կարան մնացածը չաթում գրեն, դե գույություն ունի չաթը, այո, օրը, օրը, Չանես, մի արա, արա լավ էլ ես ինչ արեց, սյո, ապեր, էտ տղեն արա, վերջ, ես են նայք ինչ եմ անելու դրան, պրոստը, ժորդ, պրլուս չդրեցիք է, թե դրիք չեմ իշում, ոպշմ, եթե ակցիվը լավ լնի, ժամը 8-ին մի հատ է ստրիմ կանում կե ժամանոց, դու էլ քեզ գո, ձենը կլսեք ընգերոչ, սեն մի անգամ չեք լսեք, կասեք անուն, արդաղեք գրեք անունը մեր, մեր աղբերը գժվավ արդեն, տաք եսի, մեր ոնցիս չի, եսի կյալավ ապշը, օքեի, չենք ստե, ինչ են ասում, Ասմա թերածը բանգալիչի վեկալում, դզեց էլ սպասմ էլ ես չտսնեմ, ոպա, նրանք ինչ ասում, բավ վեկալի ասենք ջոգինք, սկ նորոյն բլոկ արը, ստրիմի վաղթ կպարզվի, որ վարուժանը բլոկի արը նորոյի, ինչ ասում, պրիսոն, ինչ, պրիսոն, ապերետի խաղա, Ну, կարող է ռեժիմը էլի, եթե Minecraft-ի հետ կապ չունի, գրի, կասեմ խիչեմ խաղում, որովհետև նախ առաջին չգիտեմ, որ դա այդպես բան կա, երկրորդ ես այդպես այդպես որ շատ բան չեմ մտի, ոնց են ասում, դուրս չի գալի շատ խաղեր, բաժը չվեկալ ես, բախած ամ անգալ, լավ չի, տակ, երրորդն էլ ինչ ասեմ, երրորդն էլ գրի տենակ էթի կապ ունի, կապ ունի Minecraft-ի հետ, դզեց, լդե, ոնց որ ասում են, փակագծերը բացեք, տակ ժողովուրդ ջան, մենք մոռացել ենք, որ վիդեո ենք անում, դրե չատ ենք խոսում, դուք դրեք լիքը լայք է, օրս չի տա, ժողովուրդ, չեմ խաղալու պրոստի ես, սյո, սպանեց, չի տեր, էլի, էլի խաղամ, վայվում կխաղամ, ինչ ա, վայն որ դումա, այլ եմ փորձել, ժողովուրդ ջան, տեսակ, որ չի տեր, Ես մեղ չունեմ, ես քանե որ դիմացա էլի բոմբա, դե ինչ ժողովուրդ ջան, դրեք լայք հեր բաժանորդագրվեք ալիքին, ձերդ է ես դարքսակը, ձերդ է ստրիմը, ձերդ է իմ բոլոր բոլորը, հուսով եմ ձեր դուր եկավ, նոր սկինս մոռացել եմ դնեմ, տակ շտո ստեսություն բոլորին, կհանդիպենք շուտով, հաջորդ սերիաներում, ստեսություն բոլորին։